Հանուն հոր, Եվորդվող, Եվորքվույն Սրբո, ամեն։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ծաղկազարդի տոնն է։ Վեց շաբաթ եկեղեցու վարակույրը փակ էր, մի տեսակ տխուր մթնոլորտ էր ստեղծված, սակայն այսօր նայեցեք այն զարդարված է նոր հարսի պես, իր գեղեցկությամբ հիացմունք է պատճառում բոլորիս, նրանց, որոնք լավ տրամադրությամբ են այցելել և նույնիսկ նրանց, որոնք ինձ լացերով ու հոգսերով են եկել եկեղեցին։ Այս բոլորը եղել են, որպեսզի հիշեցնեն բոլորիս այն պատմական ու հրաշալի օրերը, երբ մեր Տեր Հիսուս Քրիստոս վերջին անգամ մութ գործեց Երուսաղեմ։ Արդեն ավարտին էր մոտենում իր առաքելությունը, Հրիաստանում տեղ չէր մնացել, ուր լսած կամ տեսած չլինեին նրան։ Վերջին 3 տարիների ընթացքին հարյուրավոր մարդկանց բժշկեց, հրաշներ գործեց ու քարոզեց, եղան պահեր, երբ մարդիկ ուզեցին իրեն թագավոր հրճակել, սակայն Հիսուս հեռացավ այդպիսի տեղերից ու առիթներից։ Այժմ եկել էր ժամանակը, որ պիտի հայտներ իր ով լինելը։ Հրեական զատիկը մոտենում էր, Հիսուս ուզեց վերջին պասեքը իր աշակերտների հետ անցկացնել։ Այդ իսկ պատճառով Ղազարոսին հարություն տալուց հետո գնաց դեպի Երուսաղեմի կողմը, Բեթանիա կոչված գյուղը, որ ընդամենը մի քանի կիլոմետր էր հեռու Երուսաղեմից։ Ճողովուրդը հիացած էր իրենով։ Ճանապարհին գնալով ավելի էր շատանում մարդկանց թիվը, հավանաբար այդ էր պատճառը, որ Հիսուս հրամայեց իր աշակերտներին գնալ մոտակա գյուղը ու այնտեղից մի ավանակ բերել։ Աշակերտները շտապեցին կատարել իրենց վարդապետի հրամանը։ Հետաքրքիր է, որ Հիսուս զիջ ուզեց, ինչպես թագավորն ու իշխաններն էին օգտագործում այդ ժամանակ, այլ ավանակ։ Հիսուս նստեց ավանակի վրա, իբրև խոնարհության նշան։ Ժողովրդական ցնդությունը գնալով հասնում էր իր գագաթնագետին, 4 կողմից սաղմոսներ էին լսվում, օրհնյալ է այդ թագավորը, որ գալիս է Տիրոջ անունով, խաղաղություն երկնքում և փառք բարձունքներում, և արմավենու ու ձիթենու դալար ճյուղեր վերցնելով շտապում էին փրելու վարդապետի ոտքերի առջև։ Սակայն կային մարդիկ, որոնք սաստիկ բարգացած էին այս օրդնաբանությունները լսելով, նրանք ամբոխի միջով մի կերպ մոտենալով Հիսուսին ու հանդիմանելով ասում են. «Վարդապետ, սաստիր քո աշակերտներին, քանի որ սաղմոսները, որոնք երգում են քեզ համար չեն, այլ Մեսիայի»։ Հիսուս շատ մեղ ու ազդեցով նրանց պատասխանում է. «Ասում եմ ձեզ, եթե դրանք լռեն, էլ այդ քարերը կաղաղակեն»։ Մոտենալով մեծ քաղաքին Հիսուս մի պահ կանգ է առնում ու լացում նրա վրա. «Գոնե այս օրերին գիտենայիր դու քո խաղաղությունը, բայց այժմ ծածկվեց քո տեսողությունից, որովհետև օրեր պիտի գան վրատ, և տշնամիներդ քո շուրջը պատնես պիտի կանգնեն, և պիտի պաշարեն քեզ, պիտի նեղեն քեզ բոլոր կողմերից, ու հիմն հատակ պիտի անեն քեզ, և սպանեն քո մեջ քո որդիներին, և քարը քարի վրա բնավ չպիտի թողնեն, քանի որ քո այցելության ժամանակը չճանաչեցիր»։ Եվ Հիսուս շրջապատված օֆսաննա երգով բազմությամբ մտավ Երուսաղեմ։ Զայրութով լցվեց նրա հոգին իդես շուկայի վերածված տաճարի շրջապագին։ Բարգացած տապալեց դրամապողների սեղանները և ցրեց աղավնեվաճառներին ու հրամայեց, որ տաճարի սրբությունը խանգարողները հեռանան այնտեղից։ Դժբախտաբար այսօր շատ քչերն են գիտակցում ու հասկանում եկեղեցու արժեքը, որովհետև աշխարհում ապրված օրերն ու տարիները մագնիսի պես նրանց քաշում են դեպի իրենց։ Այդպիսի մարդկանց համար ինչ-որ տեսանելի ու շոշափելի է, դրանք են երջանկություն ու ապահովություն ներշնչում։ Շատ դժվար է ազատագրվել հաճույքների կապանքներից, դրամական շահերից, ինչպես նաև այլ և այլ պարտավորություններից, սրանք գերում են մարդկանց։ Հիսուս չվարկաբեկեց աշխարհի կյանքը, ընդհակառակը, այն ապրեց իր ամբողջության մեջ, բայց նրա գերին չդարձավ։ Ապրում էր աշխարհում, բայց երկնային կյանքով։ «Դու և ես կոչված ենք նույնը անելու, այլապես անկարող պիտի լինենք բարձրանալու և հոգևոր մի նոր մարմին ստանալու»։ Սուրբ պատարագի ավարտին կատարվում է դրմբացեքի արարողությունը։ Ներկայացվում է վերջին դատաստանը, տեղի են ունենում հարցեր ու պատասխաններ։ Փակված վարակուրի առջևից 3 անգամ հաջորդաբար երգվում է «Բաց մեզ Տեր» երգը։ Հիսուս կոչ է անում ժողովրդին ապաշխարելու և իրենց մեղքերի համար թողություն խնդրելու։ Ծաղկազարդը և դրմբացեքը երկուսն էլ մուտքի արարողություններ են։
Մեկը հիշարակում է Հիսուսի հաղթական մուտքը Երուսաղեմ, իսկ մյուսը մեր խորհրդանշական մուտքը ի վերին Երուսաղեմ։ Մեկը լցված է գովաբանություններով, իսկ մյուսը բաց մեզ դեր քո ողորմության դուրը աղաչական ողբերգությամբ։ Ուրեմն հավատքով և հույսով զորացած ու ամրապնդված, մաքուր սրտով և արդարորեն մեր այս կարճ կյանքում փորձենք արժանին լինել, ներս մտնելու այդ հավիտենական ողորմության դռնից, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։